լավության կարգով ներկայացնել այն գործերը, որոնք արվում են, ես ուզում եմ ասել, որ պարոնայք, այստեղ լավության մասին խոսք չպետք է լինի, այդ, ինչպես ասեմ, այդ բարոյականությունը պետք է մեր մոտ արմատավորվի, որ պետական պաշտոնյան պարտավոր է, պարտավոր է, եւ եթե ինչ որ մի բան բարեկարգվում է, լը թողնենք մի կողմ, որքան որակով եւ որքան էֆեկտիվ է բարեկարգվում։ Ինչ որ գործ եթե արվում է մեր պարտավորությունների սահմաններում, այդտեղ լավության մասին խոսք չկա։ Կոպիտ ասած, ամեն կատոկի կողքին կանգնել եւ պիարվել, թե այ ես արեցի, դե եսի մասին խոսք չկա։ Այդ մենք բոլորս արեցինք, դա մեր գումարներն է։ Բայց այդ տրամաբանությունը ես տեսնում եմ, որ ընդհակառակը, դրա հակառակն է գերիշխում, որովհետև երկրի ղեկավարն ասում է, այդ ընդդիմադիր համայնքի ղեկավարները հələ պետք է շնորհակալ լինեն, մենք իրենց սուբվենցիաներ ենք տալիս, կարծես թե իրենց տնից են բերել այդ գումարները։ Հիմա, չվստահելով, որ ճիշտ են կառավարում եւ չվստահելով, որ իմ գումարները, այսպես չակերտով ասեմ, ես չեմ վստահում, որ իմ գումարները իրենք կառավարեն, իրենք ծախսեն։ Սխալ են ծախսում, անորակ են ծախսում եւ ծախսում են հիմնականում պիարվելու համար։